Այսօր Հայաստանի ազատազրկման վայրերում գտնվող Եհովայի վկակրոնական կազմակերպության 58 քաղաքացու չի բացառվում, որ կառավարությունը 10,000-ական եվրո տրամադրի։ Նախադեպը օրերս մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից Եհովայի երկու վկաների հայցի բավարարումն է ընդդեմ Հայաստանի կառավարության։ Ովքեր որ հրաժարվում են զինվորական ծառայությունից, պատրաստ են իրենց պարտքը տալ պետությանը կամ իրենց երկրին այլընտրանքային քաղաքացիական ծառայության միջոցով։ Եթե պարտադիր զինվորական ծառայությունը դեմ է քաղաքացու կրոնական համոզմունքներին, ապա Հայաստանում գործող օրենսդրությունը նրան հնարավորություն է տալիս օգտվել այլընտրանքային ծառայությունից։ Կա ցուցակ հիվանդանոցների և ծառայությունների, որ իրենք ծանցկացնեին իրենց ծառայությունը, իրենց ստիպում էին հնարավորանալ ծեր կանանց ինչ-որ, որոնք կեղտոտում էին հանդակոչումը, անմարդկային վերաբերմունք։ Մեր երկրում կրոնական կազմակերպության եւ ոչ մի ներկայացուցիչ այսօր չի անցնում այլ ընտրանքային ծառայություն։ Մի խումբ յուղավիկաններ եւ երկու հոգի այդ բան ռուսական եկեղեցու մալականներ։ Դրանք անցնում են ծառայությունը, բայց հետո հրաժարվեցին, որտեղ ինքնուրույն զինվորական էր։ Ըստ Միքայել Դանելյանի, մարդու իրավունքների եվրոպական դատարանը բավարարելով կրոնական կազմակերպությունների ներկայացուցիչների հայցերը, պատժում է ոչ միայն Հայաստանի կառավարությանը, այլև այն քաղաքացիներին, ում հարկերից կառավարությունը պետք է վճարի իր անարդար վճիռների համար։ Տաթևիկ Ազիզբեկյան, Տիգրան Բադալյան, IFE։